Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Մեր նախագծով գալիս էր մոտավորապես այս տիպի թվեր 15-20 հազար նորակոչիկներից բաղկացած բան, զինված ուժեր, բանակ, և այդ բանակի կազմում, ասենք այդ 15-20 հազարանոց զորակոչով կազմված զորախմբին կից կամ իր մեջ ներառված, նաև մոտ 5-6 հազար հոգանոց հատուկ նշանակության բրիգադաներ և գումարտակներ, որոնք պատերազմական իրավիճակում համալրվում են, հինգապատկվում են այն մարդկանցով, ովքեր որ 2 և ավել տարի ծառայել են այդ նույն գումարտակներում և հետո բան են եղել, գնացել են զապաս, զորացրվել են, կարճ ասած, որոնք ունեին փորձ և գիտելիքներ առաջ գնալու համար, մեծ կորուստներ պատճառելու հակառակորդին, հակառակորդի տարածքն են լավ ուսումնասիրել, թե թեորապես, թե պրակտիկ իրենց գործունեությամբ, ու անհրաժեշտության դեպքում մենք կունենում էինք մոտ 25 հազարանոց հարվածային կորպուս, որը որ բաշխված էր սահմանա, մեր հայկական սահմանների շուրջ, ասենց լրիվ իր 360 աստիճան երկայնքով, դա թե լիներ Թուրքիայի դիմաց, թե լիներ Վրաստանի դիմաց, թե Ադրբեջանի Հանրապետության, թե Պարսկաստան, թե Նախիջևան, այդ կորպուսը հատուկ նշանակության ուժերը, որոնց մեջ հետախույզ դիվերսիոն, հարվածային, ասենք, վաշտեր և գումարտակներ և զրահատեխնիկայով և արտիլերիայով ակտիվ տեղաշարժվող զրահատեխնիկայով արտիլերիա համապատասխան իրենց հետ պտի կցված լնեին մոբիլ խմբեր ուղաթիռներով, կարճ ասած մի հրաշք պատկեր էինք կազմել, ասացի մոբիլիզացիայի դեպքում 4-5 ավել թիվեր դառնում շատ արագ, ուրեմն այդ մոդելը հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդների։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։